Հանգերի գործընկերը, մենք այստեղ եկել ենք քննարկման, ոչ թե չգիտեմ ամեն ելույթ կտապ հարցական կամ միտինգի, ասում նախարարի ելույթը չի եղել կոնտեքստից կտրված, ասում ես այստեղ կարծականք եմ, որպեսզի մեր ելույթի հետ կապված կոնտեքստից կտրված հայտարարություն չդրվեն, ոչ թե նախարարի ելույթը կոնտեքստից կտրված, բնականաբար նախարարի ելույթը կոնտեքստից կտրված լինել չէ կարող, որտեղ ամբողջական ելույթ է դրվել, դա եմ ասել ուղղակի, ոչ թե այն ասել։ Շատ լավ, ես ներկայանում եմ որպես այս գիտը, այսինքն իմ աղջիկը սովորում է երրորդ կուրսում սոցիալական գիտություններ և սերվիս ֆակուլտետ։ Երբ նա ուզում էր ընդունվել այս ֆակուլտետ, պարապում էր հատուկ Բրյուսովի ինստիտուտ համալսարան ընդունվելու և հատուկ այդ ֆակուլտետը ընդունվելու համար։ Այսինքն նա իր կամքով է ընտրել այս ֆակուլտետը և ասել է, եթե չեմ ընդունվելու, կպարապեմ երկրորդ տարի, որպեսզի ընդունվեմ հատուկ այս համալսարանի տվյալ ֆակուլտետը։ Այսինքն նա իր ընտրությամբ ընդունվել է և սովորում է այս համալսարանում և ոչ իր ընտրությամբ հայտնի չէ, թե ինչ գուհ է ավարտելու։ Այս հարցին կարող եք պատասխանել։ Ես վճարում եմ, որպեսզի նա սովորի Բրյուսովի անվան պետական համալսարանի սերվիս ֆակուլտետում։ Մինչև հիմա հոժարական հաճույքով վճարել եմ։ Այսուհետև ինչի համար եմ ես վճարել և ինձ հետ 4600 ծնող, որոնք է 4600 ինչ անվում է ունենալու այդ ուղը։ Նախ միավորումը բացարձակ որև է տրամավարության մեջ չի տեղավորվում, որովհետև դուք երբև է խոսել եք ծնողների հետ, հավաքեիք նաև ծնողների, հավաքեիք, ի վերջո սա նաև մեր երեխաների ապագայի հարցն է, ես վճարում եմ այս ուսման համար, որ բուխն է ավարտելու, ասեն որ բուխն է ավարտելու ըստ նախարարի, կրթական գիտությունների ինստիտուտ, նրա անվանումն էր, երեք նրա հայտարարած անվանումն էր, այսինքն ինչ եթե անգամ հնարավոր է, դե անվանում է, կրթական գիտությունների ինստիտուտը ո՞րն է, կարող հարցնեմ, բացատրեմ, կրթական գիտությունների ինստիտուտը ի՞նչ է նշանակում, որ բուղն է ավարտելու իմ աղջիկը և 4600 ուսանող, որոնք արդեն ընդունվել են։ Իդեպ մի բան ասեմ, այն դիմորդները, որոնք ուզում են ընդունվել այս բուղ աջորդ տարի, դիմորդ են, պարապում են հատուկ այստեղ ընդունվելու համար, արդեն կասկածանքով են լծված և իրենք որոշել են արդեն պիտի փոխեն ուրիշ մասնագիտություն, հասկանում եք դուք քանի ֆրոնտով եք պայքարում և ինչի դեմ եք պայքարում։ Շատ սխալ։ Հարցադրի կարված է, թույլ տանք պատասխանում, անդրջունում է։ Մեր անվանման հետ կախված երեկ էր ասեզ, դա ուղակի քննարկում է, տարբերակ, այնպես չի, որ դա վերջնական անունն է։ Նախ դա մեկ, երկրորդը, հիմա ես ինքս ինձ արդեն չեմ լսում, որ դուք եթե բացել ասում եք, թողեք խոսեմ։ Երբ որ դուք ասում եք, որ բուղն է ավարտելու տվյալ անձը, որը ընդուսովորում է այս համասարանը, դրաման նախագիծաշրջանարկում, որտեղ կան որոշակի կետեր, որտեղ գրված է, դուք ունեք այդ նախագիծը, ներկացրեք առաջարկներ, մենք էլ կտեսնենք ինչ առաջարկներ կան, որտեղ հնարավոր են տարբեր տարբերակներ, և անվանման հետ կապված, և ընդհանրապես մասնագիտական, մասնագիտությունը չի փոխվելու։ Այսինքն մենք գալիս ենք ստանալու որոշակի մասնագիտություն, ճիշտ է։ Գալիս ենք ստանալու մասնագիտություն, եւ ստանալու է մարդը եւ շարունակել է ստանալ այդ մասնագիտություն։ Այսինքն այնտեղ քննի չի, կարող է քուչի փոխվում։ Մարդը ինչ որ գողու։ Ինչ որ գողու։ Որ գողու է, որ գողու։ Միրոպե։ Միրոպե, եթե դուք ընդունվել եք համապատասխան Բրյուսելի պետական համալսարան X մասնագիտության և նույն դասախոսները ձեզ շարունակելու են դասավանդել, նույն կրթական ծրագրով լինելու։ Միանշանակ մի ասեք, որովհետև ես տեղյակ եմ, որ շատ դասախոսներ, եթե պիտի միավորեն, իրենք դուրս են գալու ինձ։ Շատ հախորն է ստացվում։ Խնդրում եմ, թույլ տվեք պատասխանել, հետո կարձագանքեք։ Գիտեք, ամեն ինչ 100%-ով դուք ասում եք, դուք միանշանակ գիտեք, ոչ մի բան է, ոչ մեկս միանշանակ չգիտեք, և չենք են կարող։ Դա է, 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 դա է
դրա համար կա նախագիծ, որը քննարկվում է, նախագիծ ինչ է նշանակում, որը պետք է քննարկվի, որը հնարավոր է իսկ այդ տեղափոխենք, բայց մենք չգիտենք ուր ենք գնալու, հետո կարող ենք ասել, այս համալսարանը կարտելու է